Երևույթը կոչվում է երազախապություն կամ պոլյուցիա։ Հանդիպում է շատ առողջ մարդկանց մոտ, բայց առավել հաճախ հանդիպում է երիտասարդների մոտ։ Պատճառը սերմնաավելցուցական ցանկությունների հաճախակի լինելը և դրանց բավարարվածություն չտալն է։ Կապված այն հանգամանքի հետ, որ օրինակ դեռահասային տարիքում տղաները չունեն հնարավորություն ավելի հաճախակի բավարարելու իրենց սեռական ցանկությունը, քնած ժամանակ էրոտիկ երազների ազդեցության տակ կարող է տեղի ունենալ ակամա սերմնաժայթքում։ Երևույթը իրենից ոչ մի վտանգ չի ներկայացնում, կարող է կախված տարիքից կրկնվել շաբաթական մեկ անգամ, ամիսը մեկ անգամ, դա կախված է տարիքի հետ, կապված է սեռական ցանկությունները բավարարելու տեմպի հետ, ինչպես նաև կապված է տվյալ օրգանիզմի անատոմիո-ֆիզիոլոգիական առանձնահատկությունների հետ։ Երևույթը կարող է հանդիպել նաև հասուն տարիքի տղամարդկանց մոտ, իհարկե հաճախականությունը գնալով իջնում է, և նույնպես երևույթի պատճառը դարձյալ սեռական ցանկությունների պահանջների ոչ ժամանակին բավարարվածությունն է։ Օրինակ, հասուն տարիքի տղամարդիկ, 40-ից բարձր տղամարդիկ, երբ որ երկար ժամանակ չեն ունենում սեռական հարաբերություն, ինչ-ինչ պատճառով զրկված են սեռական կյանքով ապրելու հնարավորությունից, ինչպես նաև այդ ընթացքում ձեռնաշարժության տարբերակով էլ սերմը չի դադարվում, գիշերը քնած ժամանակ կարող է տեղի ունենալ ակամա սերմնաժայթ։ Սրանք բոլոր այն իրավիճակներն են, որոնք դիտվում են որպես նորմայի տարբեր։ Բայց օրինակի համար, եթե մարդը ապրում է կանոնավոր սեռական կյանքով, շաբաթական 2-ից 3 անգամ ունենում է սեռական հարաբերություններ, որոնք ավարտվում են սերմնաժայթքումով, և այդ պարագայում նույնպես լինում է սերմնաժայթքում, ապա ինչ մտածել այս դեպքում։ Մի պարագայում կարելի է մտածել, որ մարդու սեռական ցանկությունները պահանջը էլ ավելին են, քան շաբաթական 2-ից 3 հարաբերությունները, այդ դեպքում պետք է ուղղակի կանոնավորել սեռական կյանքը, մյուս դեպքում կարելի է մտածել, որ հնարավոր է լինի որևէ տեսակի բորբոքային պրոցես։ Այնպես որ այս բոլոր առանձնահատկությունները հաշվի առնելով, նկատի առեք, եթե դուք նորմայի տարբերակների մեջ չեք տեղավորվում և կապված տարիքի և մնացած այլ գործոնների հետ սերմնաժայթման, գիշերային սերմնաժայթկումների հաճախականությունը շատ է, պետք է անպայման խորհրդակցել մասնագետի հետ։